քննական մարմինն ասում է, որ ըստ էության տիկին Խաչատրյանը ցանկացել է փրկել կամ իր, կամ իր ամուսնու ունեցվածքը։ Այսպես է ենթադրվում մեղադրական եզրակացությունը։ Ենթադրվում, չէ՞։ Ենթադրվում, այո։ Հիմա փորձենք հասկանալ, հաջողվեց ձեզ փրկել ձեր կամ ձեր ամուսնու ունեցվածքը, ինչպես նախաքննական մարմնի պաշտոնական հաղորդագրությունը սովորական քաղաքացիներ։ Նախաքննական մարմնին հղում արեք, թող ինքը ցույց տա այն փաստերը, որով ապացուցվում է, որ տվյալ գույքը պատկանել է Սեյրան Օհանյանին, հիմա Ռուզաննա Խաչատրյանին։ Մեղադրյալը ես եմ։ Թող ցույց տան այն փաստը, որով քննիչը տվյալ, այսպես ասած, գործը ուղարկել է դատարան։ Եթե ձեզ կտան այդ փաստաթուղթը, ես էլ կիմանամ ինչի մասին է խոսքը։ Տիկին Խաչատրյան, այնուամենայնիվ կհստակեցնեք մեր հետևորդների համար ինչ գույքերի մասին է խոսքը։ Գնացեք, ով որ գույքի տերերից հարցրեք։ Ես չգիտեմ ինչ են ուզում ինձնից։ Ինչ եք թաքցրել։ Չգիտեմ, ինձ ասում են Կարինե Մարգարյանի գույքը։ Գույքի տերը, սեփականատերը։ Դուք վաճառել Տեսա, իրեն, ինչ եք արել, ես ընդհանրապես երբևիցե